Սիրելի հարգելի հետևորդներ, զրուցելու ենք Շիրակի թեմից Արտաշես Սարկավակ Աջապահյանի հետ։ Արտաշես Սարկավակ, առավոտից մեկնարկել է այստեղ քննչական գործողությունները, ձերբակալում են քաղաքապետին։ Նախ փոքր որպես այստեղ ներկա մարդ իրավիճակը ներկայացրեք, հա։ Դե ես մի քիչ առաջ եկա, տեսա լուրերով։ Իրականում քննչական գործողություն անվանելը մի քիչ ինձ թվում է չափազանցություն կլինի, որովհետև սա պարզապես քաղաքական, պետական մակարդակով կատարվող, ռուսերեն ասած, խուլիգանություն է։ Հիմա փաստացի սահմանադրական կարգ է տապալվում։ Գյումրին, գյումրեցին ընտրել է քաղաքապետ, որը սրտով չէ իշխանության, իրենք փորձում են ձերբակալել եւ լիկվիդացնել, այսպես ասած։ Սա ակնհայտ քաղաքական շահ է, ակնհայտ ապօրինի գործողություն է եւ ուղղված է սահմանադրական կարգի տապալմանը։ Դե հիմա թող այդ նույն Դանիել Իոնիսյանը հաղորդում տա, որովհետեւ իրենք ծառաներն են, մեկը մյուսի հետ համագործակցելով, ով որ իրենց սրտով չի, հաղորդում են տալիս, մարդկանց ձերբակալում են։ Այսինքն այստեղ բացարձակապես խնդիր չէ Գյումրու քաղաքապետի անձը, ընդհանրապես։ Եթե ընտրվեր Մարտուն Գրիգորյանը, նույնն էր լինելու։ Եթե ընտրվեր մեկ ուրիշը, նույնն էր լինելու։ Ցանկացած մեկն ով որ կընտրվեր եւ սրտով չէր լինի իշխանությունների եւ կմտածեր հայրենիքի մասին, հայրենասեր կլիներ, միանշանակ ձերբակալվելու էր ու գնալու էր ԱԱԾ կամ Նուբարաշեն։ Սա ակնհայտ ոտնձգություն է քաղաքացիների իրավունքների հանդեպ եւ ես կոչ եմ անում, որպեսզի մարդիկ, ովքեր ձայն են տվել, ովքեր ընտրել են քաղաքապետին, գան եւ իրենց աջակցությունը հայտնեն եւ իրենց քվեին տեր կանգնեն։ Մենք պետք է դուրս գանք եւ պաշտպանենք Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը, որովհետեւ իշխանությունը փաստացի տապալում է սահմանադրական կարգը։ Բացարձակապես շինծու կեղծ մեղադրանքներով, գիտեք, մարդուն ձերբակալում են ու հետո նոր որոշում են, թե ինչ մեղադրանք առաջադրեն։ Սա խեղկատակություն է։ Մենք կարող ենք Ավետարանում է նույն բանը տեսնել, երբ Քրիստոսին ձերբակալեցին ու հետո վկաներ էին փնտրում, թե ով ինչ կասի, որպեսզի Քրիստոսին մահվան դատապարտեն։ Ու չէին գտնում։ Հիմա նույնը մեր սրբազանների հետ էր, նույնը Գյումրու քաղաքապետի հետ է, մարդկանց ձերբակալում են, հետո կկարեն ինչ-որ մի բան, էստից այնտից կճարեն, մարդ ենք, հիմա իմ վրա է կարան ինչ-որ մի բան գտնեն, եթե բռնեն, ում վրա չեն կարա, բոլորիս վրա կարան ու բոլորիս անելու են, եթե չգանք ու չպայքարենք։ Աստված մեզ օգնական, Աստված մեզ հետ։